Տենց ավանդույթներ էլ կան, չէ՞, որ պետք է բարձրագույն կրթություն ունենաս, որ չգինեմ, այսինչ տեղը աշխատես եւ այլն։ Մենք ուզում ենք այդ տրամաբանությունը փոխենք։ Եթե մարդը աշխատելու է, բարեկ, շարքային բարեկ, ուրեմն մենք իրեն օշտենք, չասենք գնա բարձրագույն կրթության դիպլոմ բեր եւ այլն, ասենք ինքնը գնա, ենթադրենք, չգիտեմ, ինչ ասեմ, որևէ տեղից, ասենք Երևանի պետական համալսարանի աշխարհագրության ֆակուլտետի դիպլոմ բերեց, լավ, բերեց այդ դիպլոմը, ինչ կապ ունենք այդ աշխատանքի հետ։ Մենք ասում ենք, որ մենք մարդ ուզում ա դառնա բարեկ, շարքային բարեկ, ինքը ոստիկան ներքին գործերի նախարարության կրթահամալիրում ստանում ա այն հմտությունները, որը իրան պետք ա բարեկ լինելու համար։ Հետագայում կարիերայի առաջընթացը ուզում արձանագրի։ Հաջորդ փուլում ինքը սովորում է որոշակի ժամկետով, դա արդեն մեթոդաբանության հարց է, 5 ամիս է, 6 ամիս է, թե մի տարի աշխատում է, ստանում այն կրթությունը, որ իրեն անհրաժեշտ է։ Ուզում է ծառայությունը փոխի, բարեկային ծառայությունից անցնի օպերատիվ ծառայության եւ անցնում է կրթություն հզորացնելու օպերատիվ հմտությունները։ Եվ համայնքային ծառայությունը մա ուզում անցնի ծառայության, եւ պաշտոնի առաջ խաղացմանն ա վերաբերվում նաեւ նույն ծառայության մեջ, այսինքն որևէ բան տեղի չի ունենում առանց կրթական կոմպոնենտի, որևէ առաջընթաց տեղի չի ունենում առանց կրթական կոմպոնենտի, եւ նույնիսկ ասենք ոստիկանության գեներալ լինելու համար մենք իրեն չենք ասում գնա բարձրագույն կրթության դիպլոմ բեր, եւ ոչ էլ ներքին գործերի նախարարության բանը, դպրոցը դասնում ենք բակալավրի մասնագիտություն, որ մարդիկ գան այդտեղ սովորեն, 2 տարի ոստիկանությունում աշխատեն, հետո գնան լրիվ ուրիշ աշխատանքի, այնքան որ իրենք բարձրագույն կրթության դիպլոմ ունենան։ Մենք մասնագիտության ընտրությունն ենք նաև լրջացնում, որպեսզի մենք ասենք, հարգելի քաղաքացի, որոշի, որ դու ուզում ես լինել ոստիկան, եւ մենք քեզ կաջակցենք լինել ոստիկան, ինչքան աշխատանքային հաջողություն ունենաս, այնքան մենք քեզ կաջակցենք կարիերայի առաջընթացի համար, այսինքն պատկերավոր ասած շարքայինից գեներալ դառնալու ճանապարհին ներքին գործերի նախարարության ակադեմիան պետքա ոստիկանին, ոստիկանության ծառայողին եւ փրկարարին ուղեկցի։ Եվ այստեղ շատ կարեւոր է ընդհանրապես մեր մոտ ստանդարտների հաստատումը ծառայության։ Մենք այս թեմային շատ ենք անդրադառնում եւ բանակում, եւ մեր զինվորական ծառայության բնույթով ծառայողների մեջ մենք պետքա ունենանք ստանդարտներ, սկսած արտաքին տեսքի ստանդարտից, շարունակած արագության ստանդարտով։ Ես ձեզ մի բան ասեմ, այդ թեմային մենք ուշադրություն չենք դարձնում, բայց տարբեր այցերի ընթացքում ես նկատում եմ, որ մեր երկրում բոլորս արագության հետ կապված որոշակի խնդիրներ ունենք։ Ներողություն եմ խնդրում, մենք 2 բան ենք արագ անում, մեկ ավտոքշելնա, մեկ էլ ճաշի սեղանի շուրջ ենք մեծ արագություններ բացում, մնացած ամեն ինչը դանդաղ է։ Ես ձեզ ամենայն հարգանքով ուզում եմ մի տպավորություն կիսել, ոնց դանդաղենք շարժվում, դանդաղենք շարժվում, մենք էլ որպես կառավարություն դանդաղենք շարժվում, մեր նախարարությունները դանդաղենք շարժվում, մենք բոլորս դանդաղենք շարժվում, մենք դանդաղենք մտածում, մենք ասում եմ 2 բանից բացի մնացած ամեն ինչ անում ենք ահավոր դանդաղ, ահավոր դանդաղ։ Հա, մեր քրեական վարորդներն են դանդաղ, մեր դատավարություններն են դանդաղ, որոշումների կայացման մեր գործընթացն էլ է դանդաղ, իրադրությունը վերլուծելու և հասկանալու մեր հմտությունն էլ է դանդաղ, իրավիճակներին արձագանքելու մեր մենթալիտետն էլ է դանդաղ, բայց դա ֆիզիկապես մենք տեսնում ենք այն դեպքերում, երբ որ արագություն է պետք, արագությունը պրոֆեսիոնալիզմի մաս է, որովհետև կարա շատ լավ փրկարար լինի, ամեն ինչ անգիր իմանա, բայց այդ կրանդը բացելու արագությունը մարդկանց կյանքերի հետ է կապված։ Այստեղ խոսքը վարկյանների մասին չի, վարկյանների տասնորդականի մասին է։ Մեր շտապօգնությունն էլ է դանդաղ, ինչքան էլ մենք ասենք, հա, լավ, ամեն ինչն է դանդաղ, ամեն ինչը։ Եվ այդ է պատճառը, որ մենք հետ ենք մնում կյանքից, հետ ենք մնում ամեն ինչից, որպես երկիր։ Մենք ժամանակակից աշխարհից հետ ենք մնում, որովհետև մենք դանդաղ ենք, մենք դանդաղ ենք, մեր վազքն էլ է դանդաղ, մեր քալքն էլ է դանդաղ, ամեն ինչը դանդաղ, ասում եմ, բացի ավտոքշելուց, որ այդ դանդաղ ոտդ գազին դնես, դանդաղ, ու տենց, ինչքան հնարավոր է արագություն բացես, ու
արագ սնվես, որ հնարավոր ես մեծ վնաս տաս առողջությանդ։ Արագ, արագ, մնացած ամեն ինչում դանդաղ ենք։ Այ ակադեմիան ես այդ թեմայով շատ եմ խոսել։ Այսօր ինտերնետում փարքաստու այնքան նյութեր կա, որ բացում ես նայում փրկարար ծառայություններում մրցումներ կան, ամենատարբեր ձևեր կան։ Այդ իմիջիալոց պատճառներից մեկը, որ մենք բանակային խաղերի հետ գաղափարը ծագեց, այդտեղից էր։ Մենք նույնը պետք է անենք փրկարարներին։ Իր գրող մարդու հազար ներողություն փորից սկսած դա ստանդարտի հարց է, որովհետև դա ընտրություն է մարդու ծառայել որոշակի բանի մեջ, ռամկայի մեջ, արտաքին տեսքից սկսած, որը մենք չենք կարողացել լուծել։ Բայց խնդիրն այն չի, որ մենք ընկերեն մարդուն ասում ենք, բանդ գալստուկը ծուռ է։ Այդ չի պրոբլեմը։ Պրոբլեմն այն է, որ այդ փողկապի ծուռը լինելը ուրիշ խորքային պրոբլեմների վկայությունն է, որը մենք կարող ենք այդքան չխորանալ նույնիսկ տեսնել, բայց այդ պրոբլեմը այդտեղ է։ Եվ երբ որ այդ ծռված փողկապի հետևից գնում ենք, խորանում ենք, տեսնում ենք, որ այդ խորքային պրոբլեմը մեկ է իր տեղում է, աննկատ է ու ոչ մեկ դրանով չի զբաղվում։ Սա էլ եմ ասում, ես ասում եմ այս առիթով, ասում եմ կրթության առիթով, որովհետև կրթությունը մենակ այն չի, որ մեկին գումարած մեկ հավասար է երկու։ Դա կրթության կարևոր անբաժանելի, բայց առնվազն մեծ մասը չի։ Եվ այս մնացած բաների մասին հատկապես փրկարար ծառայություն, ոստիկանություն, զինվորական ծառայության հետ կապված ամեն ինչը շատ շատ կարևոր է։ Եվ մենք սրա մասին շատ ենք խոսել, որ ինչ որ դուք հիշատակեցիք որպես կրթական նոր ստանդարտ, դա պետք է ներդրվի եւ դպրոցում էլ։ Չնայած էդ էլ ասեմ, եթե մենք համատարած ֆիզկուլտուրայի բան չունենք, դահլիճներ չունենք, դրա համար ենթակառուցվածք էլ է պետք։ Մենք չենք կարա հազար ներողություն լվացարան չունենանք, բայց ուզենանք, որ մարդը կոկիկ տեսք ունենա։